Դրա համար մենք ցանկացած ծրագիր երբ նախաձեռնում ենք, անպայման Սփյուռքյան բոլոր չասեմ, բայց գլխավոր կառույցների հետ քննարկում ենք, որպեսզի նրանք ևս իրենց կարծիքը հայտնեն։ Մենք ի վիճակի չենք մի ծրագիր սկսել, եթե մյուս կողմից մեզ հետ համաձայն չեն։ Մեր ծրագիրը կարող է արդյունք ունենալ, եթե երկու ստեք ենք աշխատում։ Բայց ես կարող եմ նաև ասել, որ նախարարության կայացումը ինչու պետք է ասենք, որ իրական է, որովհետև վստահության չափու քանակն է ավելանում նախարարության նկատմամբ։ Դա երևում է եւ թերթերում, եւ հերոստատեսության հաղորդումների ընթացքում, եւ նախարարություն եկող սփյուռքահայերի հոսքից, եւ մեզ դիմելու հիմնախնդիրների ծանրությունից եւ մտեցումներից, եւ ինչու՞ չէ մեր հանդիպումների ընթացքում իմ կամ մեր նախարարության աշխատակիցների ինչպես են ընդունում, ինչպես են հավատում, ինչպես են գործակցում։ Դրա համար ես մեր աշխատանքի ընթացքում մի շատ հետաքրքիր բանաձև ենք առաջադրել՝ ճանաչել, վստահել, գործակցել։ Մենք գտնում ենք, որ նախ եւ առաջ սփյուռքահայերենի կապերը շատ կարող են հզոր լինել, ուժեղ լինել, եթե մենք իրար լավ ճանաչենք։ Ճանաչողությունից է սկսվում մնացած խնդիրները։ Ճանաչման դեպքում մենք սկսում ենք իրար լավ վստահել։ Եթե չկա վստահություն, չի կարող աշխատանք լինել։ Եթե կա վստահություն, ուրեմն գործակցությունը նույնպես ակտիվանում է։ Հետևաբար ճանաչել, վստահել եւ գործակցել սկզբունքը ծա մեր աշխատանքի բոլոր բնագավառներում ենք դրել եւ կարծես թե ստացվում է։ Ես դրա համար շատ ուրախ եմ։ Տիկին Հակոբյան, այ որ նայում եմ գործունեության, այ հետարքիր է ըստ ձեզ այդ համախմբումը ըստ ուղղությունների, ըստ մասնագիտությունների, ասենք ճարտարապետների, որ եղավ եւ այլն, այ արդարացնում է իրեն ըստ ձեզ եղավ։ Ակնհայտ է, որ այո, որովհետեւ եթե սփյուռքահայերենի համաժողովներն ենք դիտարկում 3 անգամ որ տեղի են ունեցել, բացի ընդհանրական խոսակցությունից որևէ կոնկրետ եւ պրակտիկ արդյունք չի տվել։ Այսօր մենք 2 տարվա ընթացքում 11 մասնագիտական համաժողովներ ենք արել։ 11 համաժողովների ընթացքում ես չի ասի ցնցող արդյունքներ, բայց մենք արդյունքներ ունենք։ Ճարտարապետների համաժողովի արդյունքում մեր ճարտարապետները սփյուռքահայ մասնակցեցին Շանհայի էքսպոին եւ դարձան դրա հեղինակները։ Մեր ճարտարապետները այսօր իրար հետ գործակցում են։ Ասենք Կատարի ճարտարապետները կարող են պատվեր տալ Ֆրանսիայի ճարտարապետներին եւ հակառակը։ Ցանցը ոչ միայն հայրենիք սփյուռք է գործում, այլ սփյուռք սփյուռք է գործում։ Այդ արդյունքով մենք նաեւ 3 օֆիսներ, գրասենյակներ ճարտարապետական բացվեց Հայաստանում։ Մեր Երևանյան խոշոր ճարտարապետական կառույցների նախագծման մրցույթներին մասնակցում են արդեն հայ ճարտարապետները, ես նրանց նամակներ եմ գրում եւ նրանք շատ ակտիվ մասնակցում են։ Նույնը իրավաբաններ, այսօր մեր հայ իրավաբանները 3-4 կարևոր խնդիր են իրենց առաջ դնել։ Լեռնային Ղարաբաղի խնդրում ինչքան իրավական մտեցումներ կարող են մշակումներ անել եւ տալ օգնել։ Երկրորդ ցեղասպանության ճանաչման հետևանքների վերացման հետ կապված հիմնախնդիրները։ Երրորդը մեր ունեցվածքի, հայկական ունեցվածքի խնդիրները սփյուռքում ինչ են կանելու, ինչպիսի հետևանքներ են, ինչպիսի ձևակերպումներ պետք է տան։ Այս տարի որ նախատեսված է, ես նայեցի ձեր կայքում Ստեփանակերտում համաժողով, այդ բոլոր հարցերը դնելու են, թե միայն Ղարաբաղ։ Դա անցյալ տարվա խնդիր են եղել, որ մենք արել ենք 2009-ին, իսկ հիմա մենք անդրադառնում ենք Ղարաբաղի հիմնախնդրին, եւ դուք լավ շեշտեցիք, որ մենք փորձում ենք մեր մասնագիտական համաժողովների մի հատվածը տեղափոխել նաեւ Ղարաբաղ, որովհետեւ գտնում եմ, որ մենք մեր ծրագրերի մի հատվածը պետք է կազմակերպենք Արցախ աշխարհում։ Միաժամանակ սրտաբանների համաժողովի արդյունքում Գորիսում ծնվել է եւ մեծ փաստորեն հիվանդանոց է բացվելու սրտաբանական, որը անում են այդ նույն ուժերը, որոնց հետ մենք համաժողով ենք կազմակերպել։ Լրագրողների համաժողովի արդյունքում ծնվեց գաղափար, որ մենք կարողանանք երիտասարդ լրագրողներին Հայաստանում վերապատրաստել։ Այսօր Երևանի պետական համալսարանի ժուրնալիստիկայի բազայի վրա ստեղծել ենք այդ երիտասարդ լրագրողների դպրոցը եւ հունիս ամսին սկսելու ենք դասընթացների կազմակերպումը։ Այնպես որ ես գտնում եմ, որ յուրաքանչյուր այդ համախմբվածությունից հետո պետք է որոշակի արդյունքներ լինեն։ Տպագրվում են գրքերը, տպագրվում են համաժողովի արդյունքները, որպես նյութ սա եւս շատ կարեւոր է։ Միաժամանակ ստեղծվում է համահայկական ցանց այդ բնագավառում, նրանք ցանցային աշխատանք են կատարում իրար հետ։
միաժամանակ ընկերակցություն է ստեղծվում, այդ ընկերակցության գլուխները հիմնականում Հայաստանում են լինում, որոնք սկսում են աշխատել սփյուռքան համանման կառույցների հետ։ Շատ երկրներում սփյուռքը ձևավորվում է նաև մասնագիտական առումով։ Մենք համաժողովները կազմակերպում ենք, նրանք վերադառնում են եւ իրենց հանձնախմբերն են ստեղծում։ Սա եւս արդյունք է, երբ մենք կարողանում ենք իրենց բարերով ասած քովքովի բերել նույն մասնագետներին տարբեր երկրներում։ Եվ այս արդյունքներից, քանի որ դուք խոսեցիք իրավաբանների, այս տարի նաև մենք կրկնելու ենք ճարտարապետների համաժողովը, բայց արդեն բուն կազմակերպիչը լինելու են ինտերակցիաները, այսինքն հասարակական կազմակերպությունները, իսկ նախարարությունն այնց աջակցելու է այդ համաժողովները կազմակերպելու համար։ Տիկին Հակոբյան, ես նայեցի, որ այս տարին ձեր կայքում էլի գրված էր, որ սփյուռքի միջազգայնացման տարի է հայտարարված։ Այ ինչ է նշանակում, որ դե սփյուռքը այսպես նայում ես, դե միջազգային կառույց է։ Ես ասեմ, եթե 2009 թիվը ասեցինք կայացման տարի, 2010-ը սփյուռքի հիմնախնդիրներին անդրադառնալու տարի, ապա 2011-ը, այդպես մի բառով ասած, ասում ենք սփյուռքի միջազգայնացման տարի։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մայիսի 26-ից 28-ը Երևանում մենք համաժողով ենք գումարելու միջազգային, որը կոչվում է սփյուռքի զարգացման հեռանկարները գլոբալացվող աշխարհում։ Մենք չենք խոսում հայկական սփյուռքի մասին, մենք խոսում ենք սփյուռք հասկացության մասին ընդհանրապես, եւ աշխարհի 40-ից ավելի երկրներում, որտեղ ինձ նման պաշտոնյաներ կան, մենք հրավիրել ենք Հայաստան 40-ից ավելի երկրներում, որոնց մի մասը նախարար է կոչվում, մի մասը կոմիտեի նախագահ, մի մասը արտաքին գործերի նախարարի տեղակալ կամ որոշակի դեպարտամենտներ։ Դրանց բոլորին մենք հրավիրում ենք Հայաստան, քննարկելու ենք ընդհանրապես սփյուռք հասկացությունը, սփյուռքի իրավունքներն ու պարտականությունները տվյալ երկրում, սփյուռքի կապը մայր հայրենիքի հետ, սփյուռք-սփյուռք հարաբերությունները, սփյուռքը որպես միավոր վերազգային եւ վերպետական հարաբերություններում, այսինքն միջազգային կազմակերպություններում եւ այլ։ Եվ այս բոլոր քննարկման արդյունքում մենք նպատակ ունենք դիմել միավորված ազգերի կազմակերպությանը, որպիսի նրանք մտածեն ընդունելու մի հռչակագիր, որը կոչվում է սփյուռքի մասին հռչակագիր։ Ես կարծում եմ, սա էլ պետք է մեծ իրարանցում անցկացնի Հայաստանի առաջարկը։ Մեծ իրարանցում անցկացնի քաղաքական եւ ընդհանրապես շատ ու շատ երկրներում, դա կլինի նախաձեռնությունը Հայաստանի։ Եվ ես կարծում եմ, որ սա շատ կարեւոր է, որովհետեւ խոշոր սփյուռք ունեցող երկրներից մեկը Հայաստանն է։ Եվ հետեւաբար ուրիշով, եթե ոչ Հայաստանը, պետք է նաեւ նման նախաձեռնությամբ հանդես գար։ Մենք քննարկումներ անցկացրել ենք նաև, իհարկե, նախագահի հանձնարարությունն է սա, որ անում ենք, քննարկումներ անցկացրել ենք միավորված ազգերի կազմակերպության Հայաստանյան գրասենյակի հետ, նրանք շատ ոգևորված են, եւ կարծում եմ, որ շատ յուրօրինակ համաժողով է լինելու, եւ հետագայում պետք է նաև աշխատանքներ տանենք, ինչպես համանդրական բարեփոխումները, այնպես էլ մակում պետք է լուրջ աշխատանքներ տանենք, որ այդ հրճակագիրը ընդունվի։ Ես գտնում եմ հրճակագիր ընդունելուց հետո, տարիներ հետո, իմ փոխարեն եկած նախարարը պետք է մտածի սփյուռքի մասին կոնվենցիա ունենալու մասին։ Սա եւս շատ կարեւոր խնդիր է։ Ոքը չէք բացի փակագծեր հետ Կինակոփյան, այսինքն հրճակագիրը ես չեմ ասում ամբողջ բովանդակությունը, հրճակագիրի մեջ դա եմ ասում, նախ պետք է փորձենք տալ սփյուռք հասկացությունը։ Սփյուռքը ինչ հիմքի վրա է ձևավորվել՝ բռնության, միգրացիայի, աշխատանքի, մշակույթի, կրթական, տարբեր ձևերով է սփյուռքը ձևավորվում։ Մեկ, սփյուռք մենք կոչում ենք մարդկանց, որոնք այսպես գնացել ապրում են, թե սփյուռք է այն, որ կազմակերպվում է եւ մարդը իր պատմական հայրենիքի եւ ինքնության կորուս չի կրում, եւ ինքը անընդհատ ապրելով օտար երկրում իր ինքնության եւ իր մշակույթի կրողն է շարունակում մնալ, եւ ինքը կապ է հաստատում իր մայր հայրենիքի հետ։ Հիմա այդ սփյուռք հասկացությունը, տեսեք, շատ երկրներում ազգային փոքրամասնություն հասկացությունը չկա։ Սփյուռքը կարծես ավելի էլիտար, ավելի բարձր մի երևույթ է, որին միջազգայինորեն գնահատականներ պետք է տրվեն։ Ես վերջերս քննարկումների ընթացքում մի շատ հետաքրքիր միտք իմ մեջ առաջացավ։ Երբ միավորված ազգերի կազմակերպությունը ստեղծվում էր, նա վերցնում էր ազգային պետությունները եւ միավորում էր որպես, այսպես ասած, մի ընդհանրական միջազգային կառույց, եւ նա ավելի շատ խոսում է մարդու իրավունքների եւ նրա պաշտպանության, ազատությունների եւ այլ ամենուր, կանանց, երեխաների, փոքրամասնությունների եւ այլն։